Մայիսի 23-ին կայացավ «Լոգիստիկայի զարգացումը Հայաստանում» միջոցառումը, որը կազմակերպվել էր Հայաստանի լոգիստիկ ասոցիացիայի և eLogiFest-ի կողմից։ Միջոցառումը համախմբել էր ոլորտի ներկայացուցիչների, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների՝ քննարկելու լոգիստիկ ոլորտի արդիական մարտահրավերներն ու զարգացման հեռանկարները։ Օրվա մեկնարկին մասնակիցներին ներկայացվեցին ոլորտում ընթացող գործընթացներն ու զարգացման հիմնական ուղղությունները։ Քննարկումների առանցքում էին հատկապես մաքսային ընթացակարգերի բարեփոխումները, միջազգային շուկաների հետ ինտեգրման հնարավորությունները և թվային լուծումների կիրառման հեռանկարները։ Այսօր լոգիստիկան այլևս պարզապես բեռնափոխադրում չէ, այն տնտեսության արդյունավետ համակարգն է, որը կապում է երկրները, շուկաները, բիզնեսները և մարդկանց։ Հայաստանը, գտնվելով ռազմավարական խաչմերուկում, ունի մեծ ներուժ դառնալու տարածաշրջանային լոգիստիկ հաբ, սակայն դրա համար անհրաժեշտ է միասնական աշխատանք՝ պետական կառույցների, մասնավոր հատվածի և միջազգային գործընկերների միջև։ Միջոցառման պանելային քննարկման ընթացքում բանախոսները կարևորեցին ժամանակակից ենթակառուցվածքների ներդրումը՝ որպես տարածաշրջանային մրցակցության բարձրացման նախապայման։ Նշվեց, որ ոլորտի արդյունավետ գործունեության համար անհրաժեշտ է ոչ միայն տեխնիկական արդիականացում, այլև պետական ու մասնավոր հատվածների համակարգված համագործակցություն։ Մասնակիցները ներկայացրին նաև միջազգային գործընկերության զարգացման փորձը, արտահանման և ներմուծման գործընթացներում առկա խոչընդոտները, ինչպես նաև դրանց հաղթահարման հնարավոր ուղիները։ Քննարկումների շարքը շարունակվեց տրանսպորտային լոգիստիկայի զարգացման առաջնահերթությունների մասին խոսելով։ Բանախոսներն անդրադարձան Հայաստանի աշխարհագրական դիրքի առավելություններին, տարածաշրջանային կապուղիների զարգացման անհրաժեշտությանը և երկրի՝ որպես տարանցիկ հարթակի ներուժին։ Օրը նշանավորվեց նաև Հայաստանի լոգիստիկ ասոցիացիայի և eLogiFest-ի միջև համագործակցության հուշագրի ստորագրման արարողությամբ, ինչպես նաև ասոցիացիայի անդամների և GIZ-ի հետ համատեղ ասոցիացիայի զարգացման ծրագրի մեկնարկով։ Համագործակցության հուշագիրը նշանն է նրա, որ մեր միջոցառումը, հանդիսանալով միջազգային միջոցառում նվիրված լոգիստիկ ու էլեկտրոնային առևտրի ոլորտներին, համատեղ ու երկարատև ռազմավարական աշխատանք կկատարի Հայաստանի լոգիստիկայի ասոցիացիայի հետ, ինչով մենք հնարավորություն կունենանք համատեղ ուժերով զարգացնել ոլորտը, կենտրոնացնել նաև միջազգային ուշադրությունը Հայաստանի վրա, ցույց տալով Հայաստանի հնարավորությունները որպես ոլորտի խաղացող կարևոր երկիր և տարածաշրջանի կարևոր երկիր։ Լոգիստիկայի ոլորտով հետաքրքրվող անձինք այս տարի ևս հնարավորություն կունենան eLogiFest-ի ընթացքում գտնել ներմուծման, արտահանման, արտադրության և վաճառքի հետ առնչվող խնդիրների լուծումներ, ինչպես նաև ոլորտում գործընկերներ։ Ֆորումը ևս մեկ անգամ ընդգծեց, որ լոգիստիկ ոլորտի զարգացումը կարևոր նշանակություն ունի Հայաստանի տնտեսական առաջընթացի, միջազգային համագործակցության ընդլայնման և տարածաշրջանային մրցունակության բարձրացման համար։